Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այս անգամ ուզում եմ ներկայացնել հարսանեկան գաթայի տուփերը, ինչպես եմ ձևավորել։ Ուրեմն գաթան տեսեք, շատ փայլուն երեսով, կարմրաթուշ, գեղեցիկ, ախորժալի տեսքով գաթաներ են ստացվել։ Գաթան թխելուց հետո փաթաթում եմ սննդային ինքնակպչուն ցելոֆանով, նոր տեղավորում տուփերի մեջ։ Պես տեսաք, այստեղ մարգարիտե ուլունքներով, ինքնակպչուն ուլունքներով և ժապավենով եմ ձևավորել, շատ գեղեցիկ էր ստացվել, շատ նուրբ էր ստացվել։ Էս մի տարբերակը չուզեցի, այդ սրտիկի կտրվածքի եզրերով ամբողջը մարգարիտե ուլունքներ կպցնեմ, որոշեցի փոքրիկ ծաղիկներ պատրաստեմ և կիսով չափ այդ ինքնակպչուն ուլունքները փակցնեմ։ Իսկ այս վերջին ձևավորած տուփերը արդեն փոխանցել են ինձ այսպես ձևավորած, որպեսզի գաթան տեղավորեմ տուփերի մեջ։ Յուրաքանչյուր հարսանիքին նվեր 10 տուփ գաթա և նվեր ֆոտոսեսիա յուրաքանչյուր հարսի ընտրած վայրում Բելամուր Մեդիա Պրոդաքշնի կողմից է, որը հովանավորում է նաև ինձ գաթաները թխելու համար։ Տեսանյութի ներքևում կտեղադրեմ նաև հղումը, կարող եք կապ հաստատել իրենց հետ և պայմանավորվել։